Ես օրենքից չեմ խոսի, բայց մեր գործընկեր պարոն Գորգիսյանը իր ելույթում, չգիտեմ, միգուցե պատահաբար, միգուցե ոչ, նշեց, որ այս տարվա համար տնտեսական աճը 4-5% կարծեմ այսպես ձևակերպում եղավ պարոն Գորգիսյան. Ես ուղղակի ուզում եմ, քանի որ տնտեսագիտությունը առաջին հերթին գիտություն է ոչ թե թվերի մասին, այլ վարկագծային կանոնների մասին, որոնք ձևավորվում են բիզնեսի, հասարակության և տնտեսության մեջ, ես ուզում եմ, որպեսզի մենք ճիշտ մեսիջներ տանք մեր քաղաքացիներին և նշենք, որ համաշխարհային բանկի կանխատեսումներով 2021 թվականին Հայաստանում ոչ թե տնտեսական անկում է լինելու, այլ 3.1% տնտեսական աճ է լինելու, իսկ 2022 թվականին տնտեսական աճը լինելու է 4.5%։ Ընդ որում նշեմ, որ այլ գնահատականներ էլ կան, օրինակ մինչև անգամ 4-8% տնտեսական աճ 2021 թվականի համար, և առհասարակ, որպեսզի պատկերացնենք սա ինչ թիվ է, 3.1%-ը արևելյան Եվրոպայի և նախկին ԽՍՀՄ երկրների միջին տնտեսական աճը, այդ նույն համաշխարհային բանկի գնահատմամբ կազմելու է 3.3%, այսինքն գրեթե այնքան, ինչքան Հայաստանում է լինելու։ Ես սա ինչի համար եմ հատուկ այս թվերը նշեցի, որպեսզի մենք ճիշտ մեսիջներ տանք հասարակությանը և ընդհակառակը մեր ելույթներով, չասեմ կեղծ դրական միջավայր ստեղծենք, այլ ընդհակառակը իրականությունը ինչ որ կա ներկայացնենք, և իրականությունն այն է, որ Հայաստանում այս տարի լինելու է տնտեսական աճ, և բազմաթիվ գործոններ արդեն իսկ դրա մասին վկայում են, որ մենք դրական տնտեսական միջավայր ենք ունենալու, և ավելին, եթե ոչ մարդ, ապա ապրիլ ամսից շարունակական տնտեսական աճեր են լինելու Հայաստանում։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթը Տարոն Սիմոն